Սեյրան Օհանյանը Մուսալերի հերոսամարտի հուշարձանի մոտ Ֆրանսիայի հյուրերի հետ է զրույցի բռնվել։ Հենց այդ պահին էլ նրանցից մեկը թղթապանակից հանեց ու նախարարին գրքեր փոխանցեց։ Այդ պահին ոչ ոք չգիտեր, ինչ արժեք ունեն այդ նյութերը և ում մասին են։ Նյութերը ֆրանսիացի հայտնի ծովակալ Լուի Դարտիշ Դյուֆուրնեի մասին են, 1492 մուսալերցիներին իր նավով փրկած ծովակալի, նաև թուրքերի դիրքերը ռմբակոծած նավի, Ժաննա Դարկի, արժեքավոր փաստաթղթեր փոխանցող ֆրանսիացիներն էլ օպերացիան ղեկավարող Լուի Լումիերի 5 թորներն ու ծորներն են։ Հանդիսավոր միջոցառման ավարտին պատվավոր հյուրերը նախագահի հետ էլ կառանձնանան, կզրուցեն ու կպատմեն իրենց պապից լսած մանրամասները։ Մինչև այդ քայլերն ուղում են դեպի հարազատ ծովակալի դիմականդակը, որը նոր է տեղադրվել։ Այստեղ ամփոփված է նաև նավահանգստի գերեզմանից բերված օղ։ Այստեղ, հա՞։ Այստեղ։ Ծովակալի դիմականդակի մի կողմում Ֆրանս վերֆելի քանդակն է, մյուս կողմում 18 նահատակների մասունքները, նրանց անունները փորագրվում են առաջին անգամ։ Մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինքն ասեց, սուրբ եղիցի անունով Մուսալերի հերոսամարտի թանգարանի նոր ցուցադրության մեջ ֆրանսահայ Թոմաս Այնթափյան կրտսերը գտավ Թոմաս Այնթափյան ավակի նկարն ու հպարտացավ, նման եմ, չէ՞։ Սկսում եմ որոշ նմանություններ ունեմ, շուտ հպարտություն է ինձ։ Թոմասի գյուղապետ պապին էլ է ֆրանսիական նավը փրկել, Վրեժ Թասլակյանի նախնիներին էլ։ Կարմիր խաչով այս դրոշն էր հերվից տեսել Լուի Դարտիժը, կարդացել գրությունը՝ «Փրկեք հայ քրիստոնյաներին» ու փրկել։ Սա էլ նրանց բնակավայրը, Հաջի Հաբիբլի։ 100 տարի անց հերոս Մուսալերցու ժառանգները գնացել են այդտեղ ու գտել իրենց տունը։ Թուրքերն էին այդտեղ ապրում։ Մենք էլ տեսել ենք մեր տունը, այնտեղից էս հող են բերել, ջուր են բերել, լցել են այստեղի տնողների գերեզմանը։ Նավի անունը կնքել են դեզը։ Հետո բոլորը հայտնվեցին նավի մեջ, երաչապ անիմացիան ժամանակը մեկ դար հետ է պտտում։ Հենց սա էր Կարեն Արիստակեսյանի նպատակը, ուշ երեկոյան ուսումնասիրել էր Մուսալերի հերոսամարտի պատմությունը, արտնացել ու որոշել, թանգարանը պետք է հենց նավի տեսքով լինի, այն ռազմանավի, որտեղ նույնիսկ երեխա է ծնվել։ Փրկության գործողության ընթացքում անգամ նավի վրա երեխա է ծնվել, և սա զեկուցակետերում երևում է։ Ցուցադրությունից տպավորված նախագահ Սարգսյանը ընդգծեց, ֆրանսիացի եղբայրների աջակցությունը Հայաստանը միշտ է հիշում, 100 տարի անց երախտագիտության զգացումը նույնն է, այսօր էլ Հայաստանն է Ահաբեկումից ցնցված Ֆրանսիային հիշեցնում, միշտ ձեր կողքին ենք։ Բոլորս խորապես ցնցված ենք, խստագույնս դատապարտում եմ այդ զարհուրելի ու զազրելի գործողությունները, որոնք բազմաթիվ մարդկային ամեղ կյանքեր խլեցին։ Վերջին տարիներին աշխարհի տարբեր երկրներում այսօրինակ ամարդկային բնույթի բռնությունների աճը լուրջ մտահոգությունների տեղիք է տալիս։ Վստահ եմ, որ քաղաքակիրթ հանրության յուրաքանչյուր անդամ պարտավոր է միանալ բոլորիս պատուհասած այս չարիքի դեմ պայքարին։ Մենք չենք կարող թույլ տալ, որ բռնությունը, ծայրահեղականությունը, անհանդուրժողականությունը գերիշխեն։ Մենք պարտավոր ենք համատեղ ջանքերով բացահայտել և արմատախիլ անել այն գործոնները, որոնք ծայրահեղականության նման սարսափազդու դեպքերի պատճառ են հանդիսանում։ Այս դժվար պահին Հայաստանը եղբայր Ֆրանսիայի կողքին է և պատրաստ է ամենայն աջակցության։ Խորին ցավակցություն եմ հայտնում Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին, Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին և զոհվածների հարազատներին, մաղթելով համբերություն, ուժ ու կորով, իսկ վիրավորներին շուտապույտ ապաքինում։ Ֆրանսիացի ժողովրդի հետ են մեր աղոթքները, սրտերը և հոգիները։ Նախագահի դատապարտող խոսքը հենց այստեղ լսեց Ֆրանսիայի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը, Դե Գրեբյու Լու Գիյոմը, արդեն Հայաստանում էր, երբ իմացավ, ինչ է տեղի ունեցել իր հայրենիքում։ Սերժ Սարգսյանի ուղերձից բարձրաստիճան զինվորականը հուզվեց։ Մենք լսեցինք Հայաստանի նախագահի դատապարտող ելույթը և շատ շնորհակալ ենք Սերժ Սարգսյանին։ Ֆրանսիայի համար շատ կարևոր է այս ծանր պահին լսել գործընկեր երկրի ղեկավարից այդպիսի խոսքեր։ Մենք
ողջ ժողովրդով, Ֆրանսիայի ժողովրդի կողքին ենք, Փարիզցիների հետ ենք, մենք դատապարտում ենք այդպիսի ահաբեկչությունները եւ գտնում ենք, որ այս պահերին ոչ թե մենք պետք է հուսահատվենք, այլ ընդհակառակը միջազգային հանրությունը բոլոր քաղաքական առաջադեմ բոլոր ուժերը, պետությունները պետք է համախմբվեն միջազգային ահաբեկչության դեմ պայքարի ընթացքում։ Հետո ֆրանսիացի ծովակալի թոռներն ու ծորները առանձնացան նախագահի հետ, փոխանցեցին իրենց ընտանիքի պատմությունը ու փրկության օպերացիայի մանրամասները գրքերով ու ֆոտոներով, ամբողջը հավաքել են օրերով, ժամերով ու նույնիսկ րոպեներով։ Շակե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։